Մեորոշակի փոփոխություններ կամ առաջանում են կասկածնել ամիջապես դիմել բանկական մասնագետի, որը կփորձի օգտակար լինել տվյալ հիվանդին։ Սակավարունության ստուգումը իրականացվում է մեկ անգամ 9 ամսական հասակում, սակայն անհրաժեշտության դեպքում այդ ժամկետը կարող է կրճատվել մինչև 1.5 ամսական հասակը։ Վաղ տարիքի երեխաների մոտ սակավարունության հիմնական պատճառը հանդիսանում է երկաթի անբավարարությունը։ Սկրինինգը կատարելու համար փոքրիկի մատի թմբկային մասից վերցվում է արյուն, որոշվում է հեմոգլոբինի մակարդակը և ցուցանիշը համեմատվում տարիքային նորմատիվների հետ։ Եթե ստացված ցուցանիշը ցածր է սահմանված նորմերից, ապա երեխայի օրաբաժինը միայն երկաթով հարուստ ծննդամթերքով լրացնելը դեռևս բավարար չէ։ Նման խնդրի դեպքում բժշկի ցուցմամբ նշանակվում է նաև երկաթ պարունակող դեղամիջոցներ։ Այս սկրինինգի կարևորությունը կայանում է նրանում, որ սակավարունությունը խորանալու դեպքում կարող է երեխայի աճի խանգարման պատճառ հանդիսանալ, ինչպես նաև երեխաների դիմադրողականությունն է իջնում ինֆեկցիոն հիվանդությունների հանդեպ։ Այդ պատճառով էլ հնարավորինս վաղ հայտնաբերելը թույլ է տալիս ավելի հեշտությամբ շտկել առաջացած խնդիրը։ Ծնողը պետք է զգոն լինի և ուշադիր լինի, եթե երեխայի մոտ կա թուլություն, ախորժակի անկում, ինչ-որ չափով նաև գունատություն, ցանկալի է, որ նա ժամանակին դիմի բժշկի և եթե կա սակավարունություն, այն շուտ հայտնաբերվի և բուժվի։ Սարկերակային ճնշման չափում կատարվում է 3, 4 և 5 տարեկան երեխայի այցերի ժամանակ։ Այս սկրինինգի նպատակը երեխաների մոտ սարկերակային գերճնշման, այսպես ասած հիպերտոնիայի հայտնաբերումն է։ Ծնողները պետք է տեղյակ լինեն, որ մինչև 10 տարեկան երեխաների մոտ սարկերակային ճնշման բարձրացումը հիմնականում այլ հիվանդությունների միակ կամ առաջի ախտանիշներից մեկը կարող է հանդիսանալ։ Եվ եթե երկար ժամանակ զարկերակային ճնշումը ունենա բարձր ցուցանիշ և դա չհայտնաբերվի, հետագայում դա կարող է բերել և սիրտանոթային հիվանդությունների և անբավարարությունների զարգացման, և երիկամային հիվանդությունների զարգացման, ուղեղային կաթվածների զարգացման և մի շարք այլ խնդիրների առաջացման պատճառ կարող է հանդիսանալ։ Երեխայի զարկերակային ճնշման գնահատումը կատարվում է հանգիստ, խաղաղ պայմաններում։ Հարմարավ է դիրքում, նստած կամ պառկած, ձեռքը սրտի մակարդակին զուգահեռ մեկնած վիճակում։ Օգտագործվում են մանկական հատուկ բազկաչափեր, սնդիկային կամ սլաքային տոնոմետրեր։ Զարկերակային ճնշման չափումն իրականացվում է առնվազն 2 անգամ, 2 րոպեանոց ընդմիջումներով։ Եթե ստացված տվյալները համընկնում են կամ չեն գերազանցում 5 մմ սնդիկի սյունը, ապա ֆիքսվում է այդ ցուցանիշը։ 2 չափումների արդյունքների անհամապատասխանության դեպքում կատարվում է նաև 3-րդ չափումը և վերցվում միջին թվաբանականը։ Ընդհանրապես ծնողները պետք է իմանալ, որ երեխաների ճնշման տվյալները տարբերվում են մեծահասակների տվյալներից և այն 120-80 զարկերակային ճնշումը, որ համարվում է լավ տարբերակ մեծահասակի համար, երեխայի համար կարող է նորմալ չդիտարկվել։ Երեխաների մոտ ընդհանրապես ճնշման ցուցանիշները ավելի ցածր են, սկսում են 80-50, 90-60 ցուցանիշներից և ըստ տարիքի դրանք աճում են։ Երեխայի առողջությունը ոչ միայն նրա ֆիզիկական զարգացումն է և դրա գնահատումը, այլ նաև հոգեսոցիալական, նյարդամկանային զարգացումն է։ Այդ իսկ պատճառով մինչև 5 տարեկան երեխայի բոլոր այցերի ժամանակ կատարվում է նաև երեխայի զարգացման գնահատում։ Զարգացման գնահատում ասելով ի նկատի ունենք երեխայի մտավոր, նյարդամկանային և հոգեսոցիալական զարգացումը։ Երեխայի հոգեսոցիալական զարգացման գնահատումը կատարվում է հատուկ հարցաշարի օգնությամբ, որը ընդգրկում է երեխայի հաղորդակցմանը, ինքնուրույն գործելակերպին և մտավոր ունակությունների բացահայտմանը միտված հատուկ հարցեր։ Մայրիկներին հորդորում ենք, հոգ տարեք ձեր երեխայի առողջության մասին հենց նորածնային շրջանից, կատարեք սկրինինգներ, այնուհետև եթե հայտնաբերվել է որևիցե խնդիր, հետամուտ եղեք նրա խնդրի բուժմանը։ Երեխայի առողջությունը կյանքի լավագույն գրավականն է։ Առողջությունը ձեռք բերում է, թերևս հաղթանակ, և այդ ճանապարհը կարելի անցնել միայն տեղեկացվածությամբ և հետևողականությամբ։ Քայլենք առողջության հետքերով։